Ստեփան Դանիելյան, քաղաքագետ։ Մոլագարն առաջարկում է պատարագից առաջ հնչեցնել Հայաստանի հիմնը եւ եկեղեցում կախել Հայաստանի դրոշը։ Ինչ է դա նշանակում եւ ինչ հետևանքներ դա կարող է ունենալ։ Նշանակությունը. ավանդական եկեղեցիները նման պրակտիկա չունեն, ոչ կաթոլիկ, ոչ ուղղափառ եկեղեցիներում պատարագի ժամանակ երկրների հիմնը չեն հնչեցնում, նաև ազգային դրոշ չեն ցուցադրում։ Ինչի համար, որովհետև կաթոլիկ եկեղեցիները գործում են բազմաթիվ երկրներում եւ դրոշներ կախելով եւ հիմնը երգելով փաստորեն պարակտում են եկեղեցին ըստ ազգային հատվածների, խաթարելով եկեղեցու միասնությունը։ Ուղղափառ եկեղեցիները նույնպես գործում են տարբեր երկրներում, օրինակ ռուսական, վրացական կամ սերբական եկեղեցիներն ունեն թեմեր տարբեր երկրներում եւ այդ երկրներում թույլ չեն տա, որ իրենց ուղղափառ համայնքներում, որտեղ անդամների մեծամասնությունն այդ երկրների քաղաքացիներ են, այլ երկրի դրոշ կախեն կամ հիմնը նվագեն։ Այսինքն եկեղեցիները լինելով ազգային ինքնության միավորող գործոնը, այն չեն խաթարում ըստ պետական պատկանելության։ Եկեղեցին վերպետական ազգային եկեղեցի է, որը միավորում է սփյուռք ունեցող ազգերին, դառնալով ազգային ինքնության կարևորագույն հիմնաքար։ Իսկ կա արդյոք նման պրակտիկա այլ երկրներում։ Կա, ինչն այստեղ լուրջ խորելու հիմքեր է տալիս։ Օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգների բողոքական եկեղեցիներում մկրտական մեթոդիստական կամ երեցական համայնքներում պատարագների ժամանակ երբեմն կատարում են ազգային հիմնը եւ եկեղեցիներում կախում են ազգային դրոշը։ Դա բողոքական եկեղեցիներին բնորոշ առանձնահատկություն է։ Հետևանքները. եթե Հայաստանի եկեղեցիներում կախեն դրոշն ու երգեն ազգային հիմնը, ապա նույնը պետք է անեն մյուս երկրներում։ ԱՄՆ-ում ԱՄՆ հիմնը երգեն ու կախեն ԱՄՆ դրոշը, Ֆրանսիայում ֆրանսիականը, Թուրքիայում թուրքական եւ այլն։ Այսինքն հայ առաքելական եկեղեցին դրանով կդադարի լինել ազգային ինքնության հիմնաքար, ինչը կլինի դաժանագույն հարված սփյուռքին ժամանակի ընթացքում այն քայքայելով։ Փաստորեն Մոլագարը փորձում է հայերի դավանափոխությունն իրականացնել իր շուրջը համախմբելով հայ եկեղեցու որոշ եպիսկոպոսների, որոնք նույնպես լծվել են դավանափոխության գործին։ Պատահական չեն նաև Մոլագարի այն թեզերը, որ կաթողիկոս պետք է ընտրի ժողովուրդը, իսկ մինչ այդ կաթողիկոսի տեղապահը պետք է լինի ամուսնացյալ քահանա։ Այս թեզերը գալիս են հաստատելու այն կանխավարկածը, որ Մոլագարը լրջորեն լծվել է հայերի դավանափոխության գործին։